Կառավարության իսկ ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ պետական ամբողջ ապարատը այսպես դիմադրում է հեղափոխությանը, բայց ինքը կջարդի այդ դիմադրությունը, այսպես ասենք, այլ կերպ ասած մեղադրեց անարդյունավետ լինելու մեջ, որ մարդիկ սպասում են մինչև կլինի ժամը 6-ը, որ գնան տուն։ Այս հայտարարությունը ինչպես կարող եք մեկտաբանել, արդյոք սրան կհետևի կադրային որոշակի ջարդ, այսպես ասենք։ Ես հակված եմ լավ մեկնաբանելու այդ խոսքը, որտեղ խոշոր առումով ես հասկանում եմ, որ մեր երկրում ուրեմն ճնշող մեծամասնությունը ընդհանրապես պետական կառավարման համակարգում զբաղվածների ամբողջ իրենց ուժով ուզում են, որ արդյունավետ աշխատել, ուզում են, որ մեր երկրի համար լավ լինի, եւ այդպես համապատրաստից միանգամից ուրեմն ցեղ շպրտել, նետել նման մարդկանց վրա, ես բնականաբար չեմ կարող դա համարել ճիշտ։ Պարոն Բոստանջան, նաև երեկվա կառավարության նիստերին եւ նախորդող տարբեր նիստերին մենք տեսնում ենք, որ կառավարությունը շարունակում է վարկային պայմանավորվածություններ կնքել, հա, վարկեր վերցնել, մյուս կողմից էլ հայտարարվում է, որ բյուջեն կա բավականաչափ փող, բայց չգիտեն, թե ինչպես ծախսել։ Այսա ի՞նչ կա, հիմա ես ասեմ, փաստորեն երեկ հենց ազգային ժողովում այդ դեբատների ժամանակ ըստ էության չէին կարողանում բացատրել են վերաբերյալ, որ 2020 թվականի բյուջեն արդեն իսկ 182 միլիարդ դրամով մենք դեֆիցիտ ունենք։ Այսինքն դեֆիցիտը ինչ է նշանակում, որ մենք կատարում ենք ծախսեր, որոնց համար ըստ էության ուրեմն ֆինանսական ռեսուրսներ հանրապետությունը չի կարող ունենալ 20 թվականին, դա պետք է փոխարուղ կամ վարկային միջոցներ մի եւ այդ փողերն ենք մենք ստանում։ Հիմա համաշխարհային կազմը, համապատասխան միջազգային ֆինանսական կազմակերպությունների հետ թե այսօր ենք ստանում, թե վաղ ենք ստանում, ուրեմն դա խոշոր առումով ուրեմն մեծապես կախված է նաեւ վարկատու կազմակերպությունից։ Իսկ ինչ վերաբերում է, որ մենք փող ունենք, այո, ամբողջ խնդիրը հենց դառնում է, որ մենք ունենք, մենք թերակատարել ենք ընթացիկ ծախսերի 19 թվականին գրեթե 20%-ով և կատարել են կապիտալ ծախսերի թերակատարում 75%-ով, այսինքն նշանակում է, որ ըստ էության մենք ինչ-որ նախատեսում ենք ծրագրեր, նախագծեր իրականացնելու որոշակի ֆինանսական տարվա ընթացքում դա չենք հասցրել անել, ուրեմն ընդհանուր կռիվը կամ ընդհանրապես մտահոգությունը պետք է գնար այդ ուղությամբ։ Պարզի, որ Հայաստանի Հանրապետության համար առանց հետ էլ մեր ճոխչ են մեր ֆինանսական հնարավորությունները, եւ պայմանավորված այդ հանգամանքով բնականաբար մենք կարող ենք ուրեմն պետական պարտք ունենալ, այդ թվում նաև արտաքին պարտք ունենալ։ Այստեղ ամբողջ խնդիրը նրանում է կայանում, որ դու կարողանաս այդ միջոցները օգտագործես արդյունավետ ու ըստ նպատակի։ Հարցը նրանում է, պարոն Մոստանյան, որ նախկինում նույն պատգամավոր Նիկոլ Փաշինյանը քննադատում էր իշխանություններին պետական պարտք ավելացնելու համար, այսինքն հիմա պետական պարտքի ավելացումը ինչով է տարբերվում նախկինի պետական պարտքի ավելացումից, հնարավորություններն են ավելի շատ որ կարողանում ենք դա արդյունավետ փակել, թե ծախսելն են արդյունավետ դարձել։ Պարտքի ավելացում կամ պակասում դա հարաբերական, այդպես չենք խոսում։ Մենք ասում ենք, ուրեմն երկիր ունի խնդիրներ, այդ խնդիրների լուծման համար պետական գործառույթների իրականացումը, դրանք են ընդհանուր բնույթի կառավարման ծախսեր, պաշտպանության ծախսեր, կրթության, առողջապահության ծախսեր, այսինքն բոլոր այն գործառույթները, որոնք պետությունը պետք է իրականացնի, դրանց համար հարկավոր են ֆինանսներ, փող է պետք, ուրեմն այն ինչ որ մենք ակնկալում ենք ունենալ, ուրեմն հարկային, ոչ հարկային եւ պաշտոնական տրանսֆերտների փոխանցումների միջոցով դա չի հերիքում, անհրաժեշտ է նորից, իհարկե մենք չենք կարող ուրեմն անընդհատ դիմել այդ քայլին, բայց բոլոր դեպքերում հնարավորության սահմաններում մենք կարող ենք հայթայթել ենել էժան, ավելի արտոնյալ կտրվածքով գումարներ, որպեսզի լուծենք հարցեր, այդ հարցերը կլինեն ամենատարբեր տեսակի, առաջ երթին պարզի որ սոցիալական բնույթի հարցեր։